Տաթևասատրյանը անկասկած համարվում է հայկական երգարվեստի ամենատաղանդավոր երգչուհիներից մեկը։ Նրա քաղցր ձայնը և գեղեցիկ կատարումները մշտապես գերում են հանդիսատեսին։ Սակայն բացի այդ, երգչուհին առանձնանում է նաև իր մարդկային որակներով և մշտապես դիմացինին ու կարիքավորին օգնելու պատրաստակամությամբ։ Տաթևը չի դադարում մեզ զարմացնել և հոկտեմբերի 25-ից սկսում է իր համերգային շրջագայությունը Ֆրանսիայում, որը անցկացվելու է բարեգործական նպատակով և որի ողջ հասույթը ուղղվելու է կարիքավոր մարդկանց օգնությանը։ Երգչուհին տեսանյութ է հրապարակել իր էջում, որում մասնավորապես ասում է. «Բարև իմ շատ սիրելի Ֆրանսիայում ապրող հայեր ջան. Սիրով ուզում եմ տեղեկացնել, որ ես գալիս եմ Ֆրանսիա համերգային ծրագրով. Ուրեմն հոկտեմբերի 25-ին ունենալու ենք համերգ Լիոնում, 26-ին Մարսելում, 28-ին Փարիզում և 29-ին Նորթում. Շատ ուրախ եմ, որ ունենք հնարավորություն հայերով միասին հավաքվելու. Ասեմ, որ համերգներից ստացված ողջ հասույթը տրամադրվելու է բարեգործական նպատակներին, իսկ ես սիրում եմ ձեզ և սպասում մեր հանդիպմանը», եզրափակել է երգչուհին։ Նշենք, որ Տաթևը երբեք չի զլացել օգնել դիմացինին, սակայն լայն լսարանին նրա բարեգործությունների մասին հայտնի դարձավ մի քանի ամիս առաջ, երբ երգչուհին մասնակցեց «Ես կամ հաղորդմանը», որի շրջանակներում նա հնարավորինի ու անհնարի սահմաններում ամեն ինչով օգնեց և ապավեն դարձավ փոքրիկ նժդեհիկին, իսկ որոշ ժամանակ անց նաև ամուսինը, Նարեկը, մկրտեցին փոքրիկին։ Մկրտությունից օրեր անց, սակայն, նժդեհի միակ խնամակալը, նրա 73-ամյա տատիկը, մահացավ, իսկ Տաթևը մինչ օրս կապը պահում է երեխայի հետ։ Նա նույնիսկ ուսուցիչներ է վարձել, որոնց օգնությամբ նժդեհը արդեն շատ վարժ գրում է և կարդում։ Իդեպ, նշենք, որ Տաթև Ասատրյանի ամուսինը բազմաթիվ երգերի հեղինակ և նաև նրա պրոդյուսեր Նարեկ Ստամբոլցյանն է։ Մեր թիվին երգչուհուն մաղթում է լեփ-լեցուն դահլիճներ և միայն վերելքներ։ We'll be right back.